Կիսաշրջած գիստի համար նախատեսված ավելացումները ըստ սիլուետի։ Հագուստի սիլուետները լինում են շատ ընդգրկող, ընդգրկող, կիսաընդգրկող, ազատ, լայն։ Շատ ընդգրկող, ընդգրկող հագուստի համար կտորը պետք է լինի շատ կամ քիչ ձգվող, որը ապահովի կտորի մինիմալ ձգվածությունը։ Ինչքան քիչ է ձգվում, այնքան հարմարավետության համար հիմնական չափսին կամ նախագծվող կոնստրուկտիվ հատվածին տալիս ենք ավելացումներ շնչառության, դինամիկայի, հագուստի շերտավորության և կտորի մշակման համար։ Ինչ է ավելացումը։ Ռուսերեն տերմինով գրվում է «p պրիբավկա», ավելացում, հավելում։ Ավելացումը դա հավելյալ սանտիմետրը, որը տալիս ենք կոնստրուկտիվ հատվածին։ Սկզբից գրվում է ավելացումը, հետո որ չափսին կամ հատվածին ենք ավելացնում։ Օրինակ, բտը պրիբավկա տալի կոտկատեղի կիսաշրջագծի ավելացում։ Բն լինում է նաև առանձին, օրինակ բ և հատվածի անվանումը։ Տառային կամ թվային համակարգով։ Կիսաընդգրկողի համար ավելացումը լինում է այնքան, որ հագուստը չլինի ոչ նեղ, ոչ լայն, այն միջին ազատության է։ Դա հիմնականում բազային նախագծման հագուստներն են։ Հիմնականում կիսաընդգրկող հագուստը կարվում է քիչ ձգվող կամ չձգվող կտորից։ Եթե ձգվող կտորը որոշակի կոր հատվածներում չպետք է ձգվի, ապա այն մշակում են կպչուն կտորով, դարձնելով այն չձգվող։ Ազատ լայն սիլուետը լինում է քիչ կամ նորմալ, միջին և շատ ազատության։ Դա ըստ մոդելի է, ինքնուրույն եք որոշում։ Սիլուետի տեսակները ավելի շատ է, քան ներկայացված է, այն կարող է լինել նաև խառը, վերևամասում կիսաընդգրկող, լայն, կոտկատեղից ցած, լայն կամ տրապեցիա։ Ամենալավ օրինակներից մեկը դա ատարի նման սիլուետն է, այլ կերպ ասած դա տրապեցիան է, երբ որ վերևը նստած է, իսկ ներքևը նույնիսկ թևի տակից արդեն իջնում է լայնացող տրապեցիա։ Ուղիղ սիլուետն էլ կարող է դրա մեջ լինել, այն կարող է լինել վերևում կիսաընդգրկող կամ մի փոքր ազատ, իսկ ներքևում գոտկատեղի հատվածում այն արդեն ուղիղ է, արդեն ազատ է։ Օվալաձև սիլուետը նույնպես կարող է լինել խառը, օրինակ վերևում կիսաընդգրկող կամ ազատ է մի փոքր, ներքևում կոնքից ցած ազատ է, իսկ կոնքից մի փոքր ավելի ցած այնտեղ արդեն այդ օվալն է կլորավում, ներքև իջնող հատվածը նեղանում է, դառնում է կիսաընդգրկող կամ ընդհակառակը նեղ։ Կիսաշրջազգեստի համար նախատեսված ավելացումներն են շատ ընդգրկող, բտն հավասար է 0-ի։ Ստացվում է, որ գոտկատեղի շրջագծին ընդհանրապես չենք ավելացնում։ Իդեպ ասեմ, որ շատ ձգվող կտորներ, երբ որ օրինակ 20%-ից նույնիսկ ավել է, իսկ դա շատ-շատ ձգվող կտոր է, ապա մենք կարող ենք նույնիսկ մինուս հավելում անել։ Ես ուզում եմ, որ դուք ավելի շատ այդ ներքին զգացողությամբ աշխատեք, քան թվերով։ Շատ ընդգրկողի դեպքում կոնքի շրջագծին նույնպես կամ ընդհանրապես չեն տալիս, այն հավասար է 0-ի, կամ էլ մի փոքր, եթե օրինակ էլաստանը կամ այդ սպանդեքս կարող է լինել ձգվող թելերը 15% է կամ 5% է, դուք նայում եք այդ ձգվածության աստիճանի։ Ընգրկողը, ընգրկողի դեպքում նույնպես, եթե կտորը ձգվող է, կարող է ամենամինիմալը լինել կամ չլինել, դա 5 մմ-ից 7 մմ-ն է և կոնքի հատվածում դա 7 մմ-ից 1 սանտիմետրն է։ Կիսաընդգրկող արդեն պարտադիր պետք է լինի, ամենաքիչը դա 1 սանտիմետրն է, գոտկատեղին դա կարելի ասել պարտադիր է, որտև հակառակ դեպքում չի լինի շնչառություն։ Սա հենց այն չափն է կիսաընդգրկողի համար, որ հարկավոր է շնչելու համար։ Եվ կոնքի շրջագծին տալիս են 2, հիմնականում 2 են տալիս, բայց կարող է լինել 1.5-ից 2 սանտիմետր, դա էլ նրա համար է, որպեսզի մենք չձգվող կտորի դեպքում կարողանանք նստել, շարժվել, որտեվ այնտեղ կա նստամկա։ Ազատի ժամանակ, երբ որ 1 սանտիմետրից ավել է, այն կարող է լինել դրապիրովկա այնտեղ, այն կարող է լինել զբորկա ինչ-որ կամ ռեզինով հավաքած հատված զբորկա, դրա համար այնտեղ չկա քանակ, այսինքն դա ըստ ձեր ցանկության է, որքան եք ուզում, որ լինի ազատ։ Նույնը վերաբերվում է նաև կոնքի ավելացումից, այն 2 սանտիմետրից ավել է, ինչքան շատ, այնքան լայն։
Ավելացումների թեման արտագրելուց հետո տետրերի մեջ անպայման մի երկու էջ ազատ թողեք, որպեսզի լրացումներ անեք, որովհետև տաբատի ժամանակ ես կտամ տաբատի համար նախատեսված ավելացումները զգեստի ժամանակ, զգեստինը թևքի ժամանակ թևքինը, այնպես որ դա լավ կլինի, որ բոլորը մի տեղ գրեք։ Հիմա ես չեմ տալիս, որպեսզի սկսակներին չծանրաբեռնեմ։ Ավելացումը ըստ ռուսերեն տերմինով գրվում է նաև «պ» պրիպուսկ։ Հայերեն «եւ պրիպուսկը, եւ պրիբավկան» դա ավելացումն է։ Գրքերում, ինտերնետում, որոշակի մեթոդներում կամ ինչ-որ մեկի մշակած նույն մեթոդը ուրիշի կողմից մշակված, դուք կարող եք տեսնել, որ այնտեղ ամբողջությամբ գրված է ընդամենը մի տարբերակով, օրինակ «պրիպուսկ», «պրիպուսկ на свободное облегание» նկատուն են «պրիբավկան», «պրիպուսկ на уработку» կամ «պրիպուսկ на швы» ի նկատի ունեն կարաբաժինը։ Այսպիսով պտարով ռուսերեն նշանակում է «եւ պրիպուսկ, եւ պրիբավկա»։ Բայց եկեք հասկանանք, ինչ է պրիպուսկը եւ ինչով է այն տարբերվում։ Պրիպուսկը լինում է երեք տեսակի։ Պրիպուսկ նա ՎՏՕ, դա երբ որ ավելացումը տալիս ենք խոնավաճերմային մշակման համար, կարճ ասած դա կամ մեր կտորի լվանալու պրոցեսն է, կամ հարթուկելու պրոցեսն է, ոնց եմ ես անում, դա դեկատիրովկա է նշանակում տերմինալոգիայով։ Ես ուղղակի երբ որ իմ համար եմ կտորը լվանում եմ այնպես, ինչպես որ կլվանայի կոնկրետ հագուստը, երբ որ եթե հաճախորդի համար է, ես անպայման նայում եմ բաղադրությանը, եթե պոլիեստեր է, ապա միայն հարթուկով, եթե մեծ մասը կազմում է պոլիեստեր, օրինակ նու բաղադրությամբ 70% կամ 60-ից ավել տոկոսը պոլիեստեր է, ես հարթուկում եմ, եթե այնտեղ վիսկոզա է, ես լվանում եմ, որտեղ վիսկոզան ամեն դեպքում մտնելու է։ Հաճախորդին նույնպես խորհուրդ եմ տալիս լվանալ այնպես, ինչպես որ կլվանար հագուստը, եթե խիմ չիսկա է, այսինքն տալու են հատուկ տեղ խիմ մաքրման, ուրեմն կարող եք հանգիստ ձեր աշխատանքը կատարել այնպես, ինչպես որ հարկն է գտնում, ոչ փոփոխություն չի լինի։ Ստացվում է, կտորը լվանում ենք, հարթուկում ենք ըստ կտորի բաղադրության, ուշադրություն ենք դարձնում էլաստանին, պոլիեստերին, բամբակին, բրդին, շոլքին, ինչ բաղադրություն է։ Ընդհանրապես պրիպուսկը ՎՏՕ-ի համար, այսինքն խոնավաճերմային մշակման համար, հիմնականում վերցնում են կտորի, նու կապված է կտորի որակից, վերցնում են կտորի երկարության 1-2%-ը, ստացվում է այդ 1-2%-ը գումարում են այդ չափերին, դրանք հիմնականում երկարություններն են։ Երկրորդը պրիպուսկը տալիս են կարաբաժիններին, և ներքևի կարաբաժիններին, և կողքի կարենին, դա տալիս են հիմնականում լեկալին։ Նախագծման ժամանակ պրիպուսկը դա չենք տալիս, միայն լեկալին։ Այդ պրիպուսկը տալիս են, երբ որ փորձանմուշ պետք է լինի, որ փոփոխություններ կարողանակ անել։ Դա կապված է մարդու մարմնի առանձնահատկություններից և վերջնական մոդելի որոշումից, որտեղ կարող է հաճախորդը ամենավերջի պահին ցանկանա, որ ներքևի հատվածը մի փոքր լայն լինի, օրինակ կիսաշրջազգեստի դեպքում։ Ավելացումների հետ կապված ձեր մոտ առաջացած հարցերը գրեք, սիրով կպատասխանեմ։